Նախընտրական այս փուլում իշխանությունները բոլոր քայլերը ձեռնարկում են, որպեսզի հնարավորինս սահմանափակեն ազատ թափանցիկ արդար ընտրությունները եւ դրա շրջանակներում տարբեր միջոցառումներ են ձեռնարկում եւ թիրախում հայտնվել է ընտրական օրենսգիր։ Բայց Վենետիկի բանաձևերով սահմանվում է, որ ընտրություններից 1 տարի առաջ ընտրական օրենսգիրում որևէ փոփոխություն պետք է չարվի, որովհետեւ դրանով իսկ խաղի կանոնները հստակեցվում են եւ յուրաքանչյուր քաղաքական ուժ մշակում է համապատասխան ընտրական ռազմավարություն։ Այս պարագայում մենք դեռևս 2025 թվականին ականատես եղանք, թե ինչպես մեկ օրվա մեջ 2 ընթերցմամբ քաղաքացիական պայմանների խմբակցությունը սահմանափակեց դիտորդական առաքելությունների գործունեությունը։ Այսինքն նախկինում ընտրական օրենսգրքում կար 3 սահմանափակում, դա մեծացեցին, վերածեցին այսպես ասած 11 սահմանափակումների։ Եվ այդ սահմանափակումներից ամենակարևորը վերաբերվում էր այն հանգամանքին, որ եթե որևէ մի կազմակերպություն կամ ներկայացուցիչ որևէ քաղաքական ուժի ուղղությամբ դրական թե բացասական արտահայտություն է արել անկախ ժամկետից, ապա տվյալ ուժին կարող է կենտրոնական ընտրական հանձնաժողովն իր գրչի հարվածով արգելի մասնակցի որպես դիտորդական կազմակերպություն։ Հիմա այդ process-ը շարունակվում է, այսինքն ազատ արդար ընտրությունների չկայացման եւ կարելի է նաև ասել սահմանադրական խաղի ապալման այդ ճանապարհը ֆունդամենտ է դնում քաղաքացիական պայմանագիրը, ձևավորում է այն անհրաժեշտ պայմանները, որի միջոցով ինքը կարող է վերարտադրվել, այսինքն օրակարգում հիմնականում դրված է վերարտադրման խնդիրը։ Եվ այս պարագայում իրաց այս փոփոխությամբ ինչ են անում։ Փաստորեն ուժեղ Հայաստանը, որը հանդես է գալիս փաստորեն Սամվել Կարապետյան անունով, դաշինքի մեջ այդ անունն է օգտագործում, վերջին պահին փոփոխություն են նախաձեռնում, փոփոխելով իրենց իսկ ընդունած փոփոխություն։ Եվ այս առումով անընդհատ դաշտը պահում են արհեստական լարման մեջ։ Որևէ վախեր նկատում եք իշխանության կողմից։ Իրենք ասում են մենք վախեր չունենք, ինչի պիտի վախենանք, զրոյից պիտի վախենանք։ Ընդդիմությունն էլ ասում է կոնկրետ իրենց վախերն են արտահայտում այս քայլերով։ Իշխանությունը օրական ծրագրացկով ստանում է տեղեկատվություն։ Այդ տեղեկատվության հիման վրա նա կատարում է ինչ շատ վերլուծություն։ Դրա արդյունքում, եթե պետք է ընտրական օրենսգիրքը կոպտագույն խախտումներով փոփոխել եւ բերել Չակերտյա քրիստոնեական տեսքին, իրավ դա կա։ Հավասար մրցակցություն է ընթանում։ Չմոռանանք, իհարկե ոչ, չմոռանանք նաեւ նույն այդ խմբակցության падգամավորուհիներից մեկը հայտարարեց, որ մենք քաղաքական մեծամասնությունը կարող ենք որոշել, որ օրինակ Սամվել անունով մարդ չլինի տեխնացու։ Այսինքն եթե իրանք քաղաքական մեծամասնություն են կարող են որոշել, որ այն քաղաքացիները, որոնց ազգանունը ավարտվում է յանով, ընդհանրապես չմասնակցեն համապետական ընտրություններին։ Այս պարագայում ինչպես դասականներ ասում, համ չագուչնաձեռները, համ էլ մեղնաձեռները, ոնց ուզում են խփում են։